Նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել ասուլիսը կազմակերպելու համար։ Սա ևս մեկ առիթ եւ հնարավորություն է հանրությանը ներկայացնելու առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմնի կողմից կատարված աշխատանքները, ինչպես նաեւ մարմնին վերապահված վերահսկողական գործառույթների արդյունքները։ Ինչպես գիտենք, յուրաքանչյուր մարդու կենսապահովման նյութական հիմքը դա աշխատանքն է կամ սեփականությունը, եւ աշխատանքը կոչված է ապահովելու ոչ միայն մարդու նվազագույն կենսամակարդակը, այլ իրեությամբ հարթակ է հանդիսանում ինքնաիրացման եւ ինքնակատարելագործման համար, որն էլ նպաստում է հասարակության բնականոն զարգացմանը։ Հայաստանի Հանրապետությունում մեծապես պահանջված է պետության միջամտության եւ վերահսկողության դերը աշխատանքային իրավունքների ոլորտում, որով պայմանավորված 2018 թվականի հունիսի 11-ին Հայաստանի Հանրապետության կառավարության 755-ել որոշմամբ կազմավորվեց առողջապահական եւ աշխատանքի տեսչական մարմինը, այդ որոշմամբ նաեւ հաստատվեց տեսչական մարմնի կանոնադրությունը։ Սկզբնական շրջանում տեսչական մարմինը վերահսկողություններ իրականացնում միայն աշխատողների առողջության պահպանման եւ անվտանգության ապահովման բնագավառներում, հետագայում համապատասխան փոփոխություններ կատարվեցին եւ աշխատանքային օրենսգրքում եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում, եւ կատարված օրենսդրական փոփոխությունների արդյունքում տեսչական մարմնին վերապահվեց աշխատանքային օրենսդրության, աշխատանքային իրավունքի նորմեր պարունակող այլ նորմատիվ իրավական ակտերի, կոլեկտիվ եւ անհատական աշխատանքային պայմանագրերի պահանջների կատարման նկատմամբ վերահսկողություն, ինչպես նաեւ տեսչական մարմնին վերապահվեց օրենքով սահմանված դեպքերում պատասխանատվության միջոցներ կիրառելու հնարավորությունը։ Սա տեսչական մարմնի փոփոխությունների մասով, ըստ էության օրենսդրական վերջին փոփոխությունները մի ճանապարհ են իրենց էությամբ, որպեսզի աշխատողների համար ստեղծվի արտադատական հնարավորություններ իրենց աշխատանքային իրավունքները պաշտպանելու նպատակով։ Այսքանը տեսչական մարմնի համառոտ նկարագիրը։ Նախ պետք է ասեմ, որ 2021 թվականի ընթացքում աշխատանքային օրենսդրության վերահսկողության ոլորտում հարուցվել է 286 վարչական վարույթ, որից 200-ը դիմումների հիման վրա։ Վարչական վարույթների արդյունքում ընդունվել է 81 վարչական ակտ, տրվել է խախտումները վերացնելու կարգադրագրեր։ Հարուցված վարչական վարույթներից 149-ը կարճվել է, որից 64-ը դիմումից հրաժարվելու հիմքով։ Ստացված 200 դիմում բողոքներից 197-ը վերաբերվել են աշխատանքային օրենսդրության խախտումներին, իսկ 3-ը աշխատողների առողջության պահպանման և անվտանգության ապահովմանը։ 113-ը վերաբերվել է օրենքով սահմանված կարգով վերջնահաշվարկ չկատարելուն և օրենքով սահմանված ժամկետներում աշխատավարձերը չվճարելուն, 43-ը աշխատանքային պայմանագրերի լուծման կարգը չպահպանելուն և 41-ը աշխատանքային օրենսդրության այլ իրավախախտումներին են վերաբերվել։ Հատկանշական է, որ 2020 թվականի ողջ տարվա ընթացքում ունեցել ենք ընդամենը 95 աշխատանքային օրենսդրության խախտումների մասին դիմումներ, այսինքն թվային տարբերությունը ակնհայտ է, և ըստ էության տեսչական մարմինը օրենսդրական նոր փոփոխություններով և իրեն վերապահված նոր լիազորությունների շրջանակներում արդեն իսկ արդյունավետ իրականացնում է իր գործառույթները, որը նպատակ ունի Հայաստանում բարձրացնելու աշխատանքային իրավունքների պաշտպանությանը։ Լիազորությունները ուժի մեջ են մտել հուլիսի 1-ից։ Այո, 2021 թվականի հուլիսի 1-ից։ Հուլիսի 1-ից սկսած եք դուք իրավասու աշխատանքային խնդիրների հետ կապված վեճերին միջամտելու եւ ուղիներ տալու, ճիշտ եմ հասկանում։ Ողջ օրենսդրության նկատմամբ վերահսկողության։ Այդ դեպքում 2020-ի համեմատ այս թվերը որքանով է տեղին, որտեղ նախորդ տարիներին դուք չեք այս ոլորտը չեք փակի այս բացը։ Ասեմ ձեզ, 2020 թվականին համավարակով պայմանավորված աշխատանքային օրենսգիրքը լրացվեց 33.1 հոդվածով, համաձայն որի արտակարգ բնույթ կրող իրավիճակների վերացման ժամանակահատվածում տեսչական մարմնին վերապահվեց
աշխատողների կողմից ստացվող դիմում բողոքների հիման վրա հարուցել վարչական վարույթներ եւ իրականացնել աշխատանքային իրավունքների պաշտպանություն։ Այդ նպատակով թվերը համադրելի են այս առումով։ Իսկ կարող եք ներկայացնել հիմնական խնդրահարույց հարցերը որոնք են, իհարկե մասամբ ներկայացրեցիք, բայց այն խնդիրները, որոնցով ավելի շատ են ձեզ դիմում մեր քաղաքացիները եւ գտնում եք, որ այդտեղ անելիքներ կան։ Ասեմ ձեզ, աշխատողները հիմնականում իրենց դիմում բողոքները երբ ներկայացնում են, դիմումների ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ հիմնական խնդիրները առաջանում են գործատուների կողմից աշխատավարձի սահմանված կարգով եւ ժամկետներում չվճարելուն եւ վերջնահաշվորդ չկատարելուն, ըստ էության բազմաթիվ են իրավախախտման բովանդակությունները եւ դեպքերը, բայց հիմնական մասը կազմում է դա վերջնահաշվորդ եւ աշխատավարձը սահմանված ժամկետներում չվճարելը։ Իսկ աշխատանքային պայմանների հետ կապված վերահսկողություն եւս ձեր լիազորությունների մեջ։ Այո։ Օրինակ, չգիտեմ, սահմանված չափով արձակուրդ չտրամադրելը կամ ասենք, չգիտեմ, պայմաններն այնպիսին են, որ արտաժամի աշխատացումն եւս չվճարեմ, այդպիսի խնդիրներ վերհանել եք։ Այո, վերհանել ենք, այդպիսի դիմումներով նույնպես աշխատողները դիմում են մեզ։ Բնականաբար դիմումները ստացվելուց հետո տեսչական մարմնի համապատասխան ստորաբաժանումը ուսումնասիրում է դիմումները եւ եթե պարզվում է, որ վարչարության հիմունքների մասին օրենսդրության համաձայն դիմումին ներկայացվող պահանջները պահպանված են, ապա տեսչական մարմինը մուտքագրման օրը հարուցում է վարչական վարույթ եւ 30-օրյա ժամկետում իրականացնում է վարչարություն, որի շրջանակներում համապատասխան զննման հրամաններ են արձակում տեսչական մարմնի ղեկավարի կողմից եւ ըստ էության տեսչական վարչարության ընդհանուր արդյունքները, ընդհանուր ձեռքբերված փաստական հանգամանքների վերաբերյալ լսում է իրականացվում տեսչական մարմնում, որտեղ երկու կողմերը եւ գործատուն եւ աշխատողը ներկայացնում են իրենց դիտողությունները, առաջարկությունները կամ այլ միջնորդություններ են հարուցում եւ արդյունքում եթե պարզվում է եւ փաստվում է, որ գործատուի կողմից թույլ է տրվել իրավախախտում աշխատանքային իրավունքի, ապա տեսչական մարմնի ղեկավարը կարգադրագիր է տալիս, կարգադրագիր առաջադրանք է տալիս գործատուին եւ ողջամիտ ժամանակահատված, որպեսզի խախտումները վերացնի։ Այնուհետեւ գործատուին նաեւ կարգադրագրի որոշման մեջ նաեւ նշվում է, որ իր կողմից իրականացված ձեռնարկված միջոցառումների մասին ամփոփ տեղեկատվություն տրամադրվի եւ եթե ամփոփ տեղեկատվությունը չի տրամադրվում գործատուի կողմից, ապա երկամսյա բողոքարկման ժամկետը ավարտվելուց հետո տեսչական մարմինը հարուցում է նոր վարչական վարույթ եւ միևնույն ընկերության մոտ արդեն կարգադրագրով տրված առաջադրանքների կատարման նկատմամբ ստուգում է իրականացնում։ Եթե փաստվում է, որ չեն կատարվել առաջադրանքի պահանջները, ապա վարչական պատասխանատվության է ենթարկվում գործատու։ Ինչ չափի մասին է խոսքը։ Սկզբնական փուլում առաջադրանքը չկատարելու համար դա սահմանված է վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում, գործատուն ենթարկվում է վարչական պատասխանատվության 80-ից 150 հազարի չափով եւ միևնույն արարքը միևնույն տարում կրկին կրկնելու դեպքում արդեն 100-ից 200 հազար դրամի չափով տուգանվում է։ Շնորհակալ եմ։